Ուզեմ հասկանամ տվյալ դուք ճանաչում եք ինձ։ Հարց եմ տալի հասարակ։ Ու բարեհամբույր եմ ձեր հետ։ Մի գոռացեք, Չէ, մի քիչ ես վրդովված եմ, այս ամեն ինչի հետ կատարված, դրա իրավունք Հիմա ես էլ ձեզ հարցին ուզում եմ հարցով պատասխանել։ Չէ, հարցին հարցով չէ, Մի րոպե։ Ես իրավունք չունեմ այստեղ կանգնելու լսելու։ Ես որևէ խոսք խոսեցի։ Ես պրոստը ձեզ ես էլ հարց եմ տալի, դուք ճանաչում եք ինձ։ Դուք այդ ժամանակ եղել եք, չէ՞, ասեն կառավարությունում։ Ես ժամանակ Որ թվից որ թիվն եք եղել կառավարությունում։ 21-ից 24։ 21-ից 20, որ ամսից։ Պատգամավոր է։ Հա, հա, չկա պատգամավոր է։ Ազգային ժողովը ազգի որոշած ժողովը չի։ 21-ից 24-ի 21-ի որ ամսից։ Հենց սկզբից։ Հենց սկզբից։ Այդ ժամանակ տեղյակ եք, որ որոնողական աշխատանքներ է կատարվում Արցախում։ Սիրելիս, հարգարժանս, ես այդ հանձնաժողովի մեջ չեմ։ Դուք հանձնաժողովի մեջ չեք, ազգի ընտրյալ մարդիկ եք, ովքեր նստած էին ազգային ժողովում, հանձնաժողովը կապ չունի։ Հա, ես ձեզ պարզ հարց եմ տալիս։ Ձեր իմ նկատմամբ մեղադրանքը։ Ղարաբաղում տեղյակ եք, որ որոնում են անհետ կորած զինվորներին, շրջափակված զինվորներին։ Ես ձեր ասած ժամանակ շատ ծանր պառկած էի հիվանդանոցում, որտեղ շատ ծանր վիրավորվել էի։ Որտեղ, որ հատվածում։ Հադրութում։ Հադրութի որ հատվածում, որ գյուղում։ Գյուղում չէ, հենց դքերի վրա, անտառի բերանը, ամսի 20, ամսի 1-ի գիշերը, հոկտեմբերի 1-ի գիշերը, ես եղել եմ այնտեղ ու մինչև հիմա բուժվում եմ։ Ես չեմ հասցրել մտնել, որովհետև մեր ճանապարհին այդտեղ խփել են ամսի 30-ի գիշերը ու այդ ժամանակից սկսած ես 2 օր կոմայի մեջ Ստեփանակերտում պառկած եմ եղել, հետո ինձ բերել են Սիսիան, 2 օր էլ այնտեղ եմ բուժել, հետո դրանց հետո բերել են Մասիս, հետո բերել են Մուրացան, հետո էլ ուղարկել են աչքերի, ոչ։ Չէ, ուղղակի ինձ հետաքրքիր է, դրանից հետո ձեզ մի հատ հարց տամ, Հադրութում եք եղել, ամսի քանիսին է Հադրութը տրվել թշնամու։ Ես ձեզ ասացի, ամսի 30-ի գիշերը ես արդեն շարքից դուրս եմ եկել։